Pan-Armenian TV-ն ներկայացնում է. Ես քո մանկության ընկերն եմ, միայն դու։ Իսկ ինչ ես հիմա դու ինձ դա ասում։ Հիշացնում եմ, որ հանկարծ չմտածես, որ ինձ բացատրելու բան ունես։ 22 տարեկանում կյանքը նոր է սկսվում, իսկ քո դուռը 22 տարեկանում արդեն Ուստի ու կեղծքի վրա ապրող մարդ ես, ումից ես ուզում եմ հնարավորինս հեռու մնալ։ Չի ստացվի։ Դու իմ ասլիներ։ Ակում բաց երդդ քաշում, թե ուզում ես ինձ համար նոր պապա գտնես։ Չվիրավորես ինձ։ Ես դրան արժանի չեմ։ Ես դու ինչ գործ ունես, դե ապեր։ Ես աչքիս հոպարի հետ ես եկեք, քեզ է թողել քուչեքը, որ ախրանյա տանես, հա։ Nu vreau să cai ora. Ինչ? Առաջնորդները, այսօր, ժամը 9-ին, Pan-Armenian TV-ի եթերում.